Այսօրվա մեր թեման ջուրն է։ Առանց ջրի կյանք չկա։ Ջուր կա բոլոր օրգանիզմներում։ Առանց ուտելիքի մարդ կարող է ապրել ավելի երկար, քան առանց ջրի։ Մարդու 2/3 մասը ջուր է։ Շատ բույսերի 4/5 մաս ջուր։ Այո։ Զբաղեցնում է Երկրագնդի մակերևույթի 2/3 մասը։ ցամաքին հասնում է 1/3 մասը։ Ջուրն ամենուր է։ Օվկիանոսներում, Ծովերում, լճերում, գետերում, հողում, Գետնի տակ։ դաշտերն ու այսբերգները Նույնպես ջուր են, միայն թե սառած։ Կեցեք։ շատ ջուր կա մթնոլորտում, ամպերը, գոլոշիները, Անձրևը։ ձյունը, Այո։ Ջուրը ունի 3 հատկություն. պինդ, հեղուկ, գազանման։ Այո։ Ջուրը ունի եւս մի կարևոր հատկություն։ ջրում հեշտությամբ լուծվում են տարբեր նյութեր։ Սիրելի չորրորդցիներ, բնության մեջ բացարձակ մաքուր ջուր կա։ Իսկ մաքուր ջուր որտեղ կարող են գտնել։ Այո։ Երեխաներ երկրագնդի վրա ջրի ընդհանուր քանակը պակասում է թե ոչ։ Ոչ, ջուրը գոլոշիանում է, դառնում է ամպ եւ անձրևի տեսքով թափվում է երկիր։ Կեցես իմ տղա։ Երեխաներ մաքուր ջրի քանակը գնալով պակասում է թե ավելանում է։ Պակասում է։ Իսկ ինչու է պակասում Գագիկ ջան։ Չգիտեմ։ Հատկապես արդյունաբերության մեջ երեխաներ, որովհետև արդյունաբերական թափոնները լցնելով ջուրը, աղտոտում են ջուրը, դրա համար էլ մաքուր ջրի քանակը գնալով Նվազում է։ այո, նվազում է, իսկ ինժեներները երեխաներ ստեղծել են նոր մեխանիզմներ, որոնք մաքրում են, ֆիլտրում են ջուրը, չէ, որպեսզի ջուրը չաղտոտվի, շատ չաղտոտվի։ Անհրաժեշտ է պահպանել։